Ահատ օր Սասնա ծռեր Խմբագրեց պրոֆեսոր Մանուկ Աբեղյանը Աշխատակցությամբ Կարապետ Մելիք Օհանջանյանի Ժթ հպատում Ջոջանստուն կամ Սասմա ծռեր Պատմեց Գավաշցի Եղիազար Հակոբյանը Գրի առավ Հարություն Ավչյանը Դավթի մահը Մշու սուլթան որ լսեր էր, տավիթի կաջութեն, թուղթ մգիրեց, հրողկեց տավիթին Սասուն, ասեր էր, տավիթ արե, ընձիկ արկե կնիկ, եմ էր գիրն էլ էրա կյո հեսաբով։ Տավիթ էլ ավծին խեցավ, որին զենք զրախքիր արեց, կնաց, մշու սուլթանին խավնեց, սուլթանին ասաց, ես կե կարնեմ։ Մշու սուլթան Դավիթին շատ հյուրամատ կաներ։ Դավիթ մի ժամանակ մնալուց հետո ելավ, որ դառնար Սասուն, Մշու սուլթան Դավիթին ասաց. Դավիթ, ինձ իլղար տուր, որ պիտի քեզ դորիս գնա։ Դավիթ կայնավ իրարու հետ հրդում արին։ Դավիթի նոր աջ թիվին վերի մսե խաչովը հրդում արած, ասաց, «Էդ մսե խաչ, որ պազմել է եմաչ թիվին, թող մեմեջ վգա է ելնի»։ Ուղ տարեցին ու Դավիթ գնաց Սասուն։ Մեկ օր հնդու Յամանար Թակյաբորի աղջիկ Խանդուտ խանամ թուղթ գիրեր էր Դավիթին, թե «Դու ինձի հաղթեցիր, ինչ կուզես տտամ»։ Որ թուղթ առավ Դավիթ կարտաց, իմացավ Խանդուտ խանամ Նիկիրե, ելավ ծին քաշեց դյուր խեցավ ինոր զենք ու զրախքիր կապեց ասաց, «Եխաց ու գինի տեր կենթանի»։ Ու կնաց թեղ հնդու Յամանար Թակյավորի խող Խանդուտ խանամի կուշ։ Խանդուտ խանամ քյարսուն աժդահա, փալիվանք դիր ժողվեր է դինոր սարայի մեջ, էրոնց կճրբեր, թե որ մեկ, որ կտրի ճեղներ, են օր արներ։ Են ժամանակ Դավիթն էլ եկավ, խասավ են տեղ։ Դավիթ որ իմացավ, էդացեղ պան կա ենոնց մեջ, ենոնց ամենուն ծերներ ենոնց թրեր խլեց, ժողվեց, մեկ տեղ ծալեց, ծալ մլեց, տրեց ինոր թրի պերան պրտեց, պշուր, պշուր արեց, որին սպանեց, որն էլ պախան, Դավիթի ծերնեն պրծան, ազատվան։ Հնդու Յամանար Թակյաբոր, որ էդացեղ պաներ տեսավ, Դավիթին երած ասաց, «Դավիթ, ես իմ աղջիկ տտամ չէ, ամա մե դուշմանք տիր կան պանց հրսարի կելող, ենոնց տի սպանես, որ ռահատ կյո ճամպախ էր տաս, թե չէ իմ աղջիկ տանելուն կետը պճացուցեն, իմ աղջիկն էլ դպախցուցեն»։ Դավիթն ասաց, «Դորի ինոնց տեղ ծիկ նշաստուր, դորիս ես տերթամ»։ Հանդու Յամանար Թակյաբոր զատանց նշանց իդուր։ Դավիթ ելավ վեց, ին խեցավ մարդեր արեց, գնաց գրիվ։ Դաշտի մեջ տեսավ Էրգաթեսուն, տնգուկ ասաց ինքն իրեն, «Եսա ձի ջրբելու համար են կայնացուց է»։ Թուրը քաշեց ասաց, «Կհիշամ մարութապան ծրաստվածածին, մսե խաչ պատրաստեցին Դավիթի աջ թիվին, որ Դավիթ թուրթալի Էրգաթին, չերթակյուսն ու քյամին»։ Թուրը էթար սունը կդրեց, սունը կալամ կալամի վերեն կայնեց, Դավիթ ասաց, «Ձեռը կոտրեր Դավիթին, աչքը քյորներ Դավիթին, ոտը կոտրեր Դավիթին, Դավիթը թուրչը թալեր, էրթեր քյուսն ու քյամին»։ Որ էդա ցեղ ասաց էլավ գոտ, ընգյավ էդա տեղ, մեկ սհատ մնաց քյամին էլավ, կատրած սունը ընգյավ տակ։ Են կյախ ինոր կշտի մարդեր ասացին, «Դավիթ, դու ինչի կե անիցեցիր, կու կդրացուն ընգյավ տակ, Դավիթ, ձեր ասկի մեջ աստուծուց տրվածա, ինչ որ ասեն կկատարվի, կե օխնի էլ մել կժրես»։ Դավիթ ասաց, «Ձերը կանչներ Դավիթին,
աչքերը լեսներ Դավիթին, ոտներ սաղներ Դավիթին, կհիշեմ Մարութապան ծր աստվածածին, որ լսի Դավիթի խնդիրքին, Դավիթել մել ժրավ, ծինը խեցավ կնաց հնդու յամանար թակյավորի, դուշմնքների վերեն կռիվ, որը լավ պանցր սարիկելող ծեն տվեց, թե քյունեք, վեր զարդեցեք, թե զարդունեք, ագխացեք, եկերեմ ծեր վերեն կռիվ, չասեք Դավիթ, գյուղութենով եկավ մե վրեն կռիվ, Սարի մարդեր վերկացան տեսան մե մարդ գեծի ու վերեն կայների, ժողվան եկան Դավիթի վերեն կռիվ, Դավիթ թուրքյաշեց ասաց, կհիշամ Մարութապան ծր աստվածածին, մսե խաչ պատրաստեցին Դավիթի աջ թիվին, որ Դավիթ թուր տալի չերթա քյուսնու քամին, թուրը քաշեց այդ մարտերած հետ կռիվ արեց. Ինչ ղադար ինքնս պանեց չորսծկում ծինին, որ ոտերով տրորեց, ենոն ծարունի լավ պանցեր ծավ, ուրանց չանդակ ծացկեց կետու պես գնաց։ Դավիթ, որ կրի վերջացուց, տարցավ եկավ հնդու յամանար թակևորի կուշտ, ասաց, ես քյո դուշմանք տերած սպանեցի, մգա ես դեր թամսասուն։ Հնդու յամանար թակևոր Դավիթի քաջութեն, որ անցկում տեսավ, կանչեց վարդապետներ, կանչեց քախանեք, կանչեց սարգավակներ, խանդուտ խանմին պսակել տվեց։ Օխտ նոր օխտը կշեր խարսնի սարած, երկու տարուց հետև Դավիթին մեկ տղա կլնի, անուն կդնեն Մեհեր։ Դավիթ, երբ կերթա ուր տղեն տեսնա Կիրիշկա աջ ծերին մեջ, մեկ ատ մարուն կա, Դավիթ ենտեղ կանիցի ինոր տղին կասի, դու չորնաս, քեզնից տղա չլնի, էդա ցեղ էլ կլնի, Դավիթ կնիկ կարնի կբերի Սասնատուն, կկյա մշու աշտով որնցնի, մշու սուլթան կկյա առաջ կռիվ կանի, էդ խաչը, որ հրդյում արե, ինոր կվարի, էլ չկենա սուլթանի խետ կռիվանի, բերին էդա ցեղարին, կյախտիկ տարան կարմնջի վերեն, Դավիթ խաբար չուներ, Սամախորի պղին շուրտ տվին Դավիթի վերեն, Դավիթի կելող խաշվեց մերավ, խանդուտ խանամ թողեց գնաց Սասնատուն, Դավիթի ծին, գուրս, թուրք եծակի, մշու սուլթան արեց, տարավ ինոր սարեն։